Ողջույն, սիրելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ մեր ալիքի եթերում։ Այսօր եկել ենք մեղվանոց։ Սրանք այս պահին մեղուները մեր աշխատում են։ Եկել ենք ձեզ համար տեսանյութ նկարենք։ Այսօր եկել ենք նկարելու, թե ինչպես են մեղուների մայրիկները ծնվում, քանի որ շատ մեղուների մայրիկներ կան, որ պիտի ծնվեն, Բակվաստ և Կորդովան տեսակի մեղուների մեղվամայրեր են ծնվելու։ Այսօր եկել ենք տեսնենք, ինչպես նաև հասկանանք, արդյոք մեղվապահը մտադրություն ունի դրանք վաճառելու և առհասարակ մեղուների մայրեր վաճառում են, թե ոչ։ Բարև ձեզ։ Մայրերը ծնվել են, հիմա էլ տեղափոխել ենք ամաններով, մի գիշեր թողել ենք մեջը, որբացած ընտանիքների մեջ, ռամկաներով մեղուների մեջ, որ մայրերին թողենք մեջը, տեսնենք, կընդունեն, թե չէ։ Որոշներ ընդունել են, որոշները չեն ընդունել։ Ձեր ստացած մայրերն են։ Այո, Կորդովան F2, բայց Բակվաստի խառնուրդ է, իսկ ոնց տեսնում եմ։ Սա մայրիկն է։ Սրա մեջը, հա, մայրիկն է, հեսա մայրիկը ծնվել է։ Մի րոպե, սա թողենք մեջը։ Էսի Բակվաստի խառնուրդ է, պոչը սև է։ Սա մայրն է, կարծես թե ընդունեցին։ Առաջին հայացքից ինչպես կարելի է հասկանալ, ընդունեցին, թե չընդունեցին։ Եթե չեն ընդունում, մեղուները լցվում են վրան, խեղդում են։ Եթե ընդունում են, սկսում են լիզել, Այսինքն կերակրել։ Միանգամից, Միանգամից չէ, մի 5 րոպեից կերևա։ Կարող է հիմա ընդունեն, հետո չընդունեն։ Մեղուն ինքն է որոշում, կընդունի, թե չի ընդունի։ Արեք։ Հիմա ընդունեցին։ Ատիլը որ ոչ մի բան չեն անում։ Մի ժամից կերևա, նորից կգան կբացեն, կնայենք։ Ինքն ագրեսիա չեն ցուցաբերում, ուրեմն լավ է։ 13 օրից հետո կերևա։ Մաման բեղնավորվել վերադարձել է, թե մեղվակուլերը կերել են վերևում, եթե մեղուները չսատկցնեն մորը։ Սիրելի հետևորդներ, մեղվակուլերը իսկապես մեծ խնդիր են մեղվապահների համար, որովհետև մեղվանոցների վերևում միշտ պտտվում են ու ուտում են բոլոր մեղուներին, որը պատահում է։ Կլինի մայր, կլինեն սովորական աշխատող մեղուներ, թե կլինեն առհասարակ բոռեր։ Դրա համար, երբ որ մեղուն գնում է, այսպես ասած, բեղմնավորման, գուցե ուտեն ու էլ չվերադառնա։ Գուցե չվերադառնա։ Մեղուն մայրերը, որը Բակվաստ է, թողել են, որը Կորդովան է, մեղուն Բակվաստ է։ Սպանել են, չեմ հասկանում, թե երևի իրանց նման չի դրա համար, փորձառու մեղվապահերը բացատրեն։ Հետաքրքիր է։ Այստեղ էլ չկա մայրիկ։ Այսինքն, այստեղ դուք դրել էիք Կորդովան մայրեր։ Այո։ Այո։ Տեսեք, սիրելի հետևորդներ, ինչպես են մեղուն փորձում մաքրել իր տարածքը։ Ես այսպիսի բան չէի տեսել։ Մի տառապի, ես քեզ կօգնեմ։ Քեզ բան։ Չկա։ Չկա, սպանել են։ Սպանել են։ Սպանել են։ Շատ հետաքրքիր իրավիճակ է մեր մոտ։ Կշտացաք։ Կարող եք գրել, սիրելի հետևորդներ, ձեզ մոտ նման իրավիճակ եղել է, թե ոչ։ Աշխատացնում մորը, կարելի է տենց ասել, իմ փորձով ես տենց եմ իմացել։ Սրանց լավն է նա, որ իրանք ձագատենդի մեջ չեն ընկնում։ Հա, Բակվաստը չեն գնում ձագատենդ։ Ձագատենդ չունեն սրանք։ Իսկ ինչ ալնի, հես։ Սա է մայրը։ Հա։ Էս էլ է խառնուրդ, Բակվաստի Կորդովանի խառնուրդը։ Էս էլ էստեղ, էս էլ ամաչի հալվով։ Փոքրիկ ընտանիքներ են։ Մեղուներ, սիրելի մեղուներ։ Սիրելի մեղուներ։ Հեսա։ Վարժ աչքը միանգամից բռնում է։ Սյոնդակ չկա դրած։ Դե սա Այս պահի համար այսքանը, սիրելի հետևորդներ։ Ես չգիտեմ, դուք կցանկանաք մեղվապահական տեսանյութեր նկարեմ։ Եթե կցանկանաք մեղվապահական տեսանյութեր նկարեմ, պարբերաբար այցելեմ մեղվապահներին, ապա մեկնաբանությունների բաժնում կարող եք գրել։ Եթե դրական պատասխան ստանամ, ապա առաջիկայում նաև կայցելեմ մեղվապահների և պարբերաբար ձեզ համար տեսանյութեր կնկարեմ և կաշխատեմ ձեր հարցերին պատասխանել տեսանյութերի միջոցով։ Դե ինչ, այս պահի համար այսքանը, լավ մնացեք, կհանդիպենք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի մեզ չկորցնեք։